Ժողովուրդ, անհավատալու է, բայց ես այսօր տեսնելու եմ իմ երազանքների ֆուտբոլիստին ու իր հետ վիդեո եմ նկարելու։ Տեսնելու եմ Ռոնալդինյոյին։ Պատկերացնում եք, ոնց եմ գրկելու իրան։ Տեսնենք արդյոք ինձ կհաջողվի գնդակը պտտել իր մատին, ստորագրություն վերցնել գնդակի վրա ու գրկել իրան։ Փորձելու ենք ամեն ինչ անենք։ Այսօր մեզ Արմենն ա օգնելու։ Այսօր չի քնե։ Ինքն ա Ռոնալդինյոյին բերել։ Այսօր իմ հետ բերել եմ երկու հատ գնդակ, մեկը էս ա, մեկը Դամյանի մոտ ա, բայց լավն ա, չէ՞։ Չի լինում, էլի, էսի բանը։ Սրա վրա ստորագրություն ենք Որ վերցնելու։ մարդկա դախա ու չի կարող անի, հիմա էս ա, էլի։ Իմ էջում տուտորիալներ կա, Դամյան ջան, կարաս։ Լուրջ։ Գնդակ ֆրսնելը, հա, օքեյ։ Գնդակ պտտելու տուտորիալ, այո։ Ռոնալդինյոն ոնց որ արդեն հյուրանոցից դուրս ա եկել։ Այդ հույսին ենք բոլորս։ Այդ հույսին ենք։ Բայց հիմա մնում է իսկականից տենց լինի։ Ռոնալդինյոն չելնի, չէ՞, ուրիշ իրա նմանակը ելնի։ Կարա լինի, չգիտեմ, չէ, Պելեն դժվար լինի։ Այսքան մարդ սպասում է հիմա ստեղ։ Սպասում ենք, ժողովուրդ, հələ չկա։ Հələ չկա, հաջողվելու է ինչ-որ բան անենք։ Լարվածություն կա շատ։ Ժողովուրդ, Ռոնալդինյոն սովորական ֆուտբոլիստ չի էլի, ինքը պատմություն ա կերտել, ես իրանով եմ անկեղծ սկսել Բարսելոնան սիրել, մինչև այդ Ռեալ Մադրիդ եմ սիրել ու լիքը մարդկանց ինքն ա ստիպել, որ սկսեն սիրել ֆուտբոլ ու հատկապես սիրեն Բարսելոնա։ Սենց հնարավորություն երևի հետո էլ չլինի, պետք ա օգտագործել։ Ասում են հեսա հասնում ա, տեսեք ինչքան մարդ ա սպասում։ Սա ուզում են ստորագրություն վերցնեն, նկարվեն, բայց մեզ հյուր եկավ Լուսին։ Ոնց ես։ Լավ, Լուս ջան, դու ասա։ Դու էլ ես եկել նկարվես, թե նկարես Ռոնալդինյոյին։ Ինձ կնկարես, չէ՞ Լուս։ Օ։ Լուսին չի ուզում նկարվի, նկարում ա պրոստը։ Չէ, ես կնկարեմ էլ, կնկարվեմ էլ։ Դե չմոռանաս, մեզ հետևորդներիս համար լավ ֆոտո անես, որ գնդակը պտտեցի մատին։ Հեսա գնդակն էլ ձեզ ցույց տամ, թե որ գնդակով եմ այդ անելու։ Այս գնդակն ա լինելու։ Մեզ հաջողվելու է պտտենք Ռոնալդինյոյի մատին, թե չէ։ Ալետա ջան, ասա։ Այո։ Հա։ Այո։ Ռոբ, դու էլ ես, չէ՞, պտտելու գնդակը մատին։ Ես գնդակ որ պտտել իմանայի, Ռոբը սպասում ա, որ ծափ տա։ հա, չէ, Ռեալի երկրպագուների պես, հա։ Ռոնալդինյո թե Ռոնալդո։ Նազարիո։ Ռոնալդո։ Ռոնալդո։ Նազարիո։ Ես հիմա մտածում եմ անկեղծ Ռոնալդո թե Ռոնալդինյո։ Երևի Լևոն Բաչաջան։ Your favorite football player? Neymar. Neymar. You like You need come. Armenia? Yes. It's very different in Brazil, but it's good. I like Armenia. What your preference? Favorite people? Favorite team? Yeah. No. No. Club or Your Player. Favorite player Brazilian. Yes. Ah, Yes. Ronaldo Nazario. Oh, Robinho. Robinho-ին ով ա հիշում, մի հատ Robinho կոմենտ is so good. Yes. Robinho. But No. in But the Don't, selection. don't No, long no, it. No play. Robinho. Robinho career, yes? Yeah. Armenian football player. Pessoa. Armenian football player. I don't know because Ինձ I don't. չգիտեն, էլի։ My boyfriend. French This is yes, footballer? yes, Yes, here, but in Brazil. But Brazilian. Living here. And now Ronaldinho. Տեսակ ինչ եղավ։ Արա լավ ա ստեղ չէ։ In new selection in Brazil, what your preference? Rafinha. Rafinha is very very good. You know, Yes. Very I love fast. Rafinha. Yes. Yes, yes. Վայ, այս աստղերը, վայ, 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 ինչքան են իրանց թանկացնում։ Չէ, Ռոնալդինյոն լավ է։ Եկան։ Ուր ա Ռոնալդինյոն։ Եկավ Ռոնալդինյոն։ Գնաց։ Ուր գնացիր։ Ախպեր արի։ Գնաց այն կողմ, բայց գալու է ստեղ։ Գնդակով սպասում եմ։ Ռոնալդինյո, ես քեզ եմ սպասում։ Ուր ես։ Գաուչո։ Գնաց Գաուչոն։ 20 րոպե չկա ու ես տագնապահար սպասում եմ Ռոնալդինյոյին ու լիքը մարդ։ Եկավ։ Եկավ։ Օ! Ռոնը։ Եկել ենք, տեսնենք ինչ ա լինելու վերջի վերջ։ Չհասցրինք։ Ասինքն էլ է, որ գնում ենք ավելի մոտ։ Հեսա փորձելու ենք պտտենք։ Գնաց։ Չհասցրինք ոչ ստորագրություն վերցնել, ոչ էլ վիդեո նկարել։ Չգիտեմ, ես իմ մեջ այդ բնավորության գիծը չեմ կարող հաղթահարեմ։ Անկեղծ հոգեբանորեն շատ բարդ է իմ համար, որովհետև չեմ սիրում, եթե դիմացինը տրամադրություն չի ունենում, կապ չունի, ինքը ով է, հայտնի է, հայտնի չի, չեմ սիրում անհանգստացնել։ Կողքս կանգնած էր, հեսա վիդեոյի մեջ էլ տեսաք, բայց սենց բոլորը եկան նկարվան, ստորագրություններ վերցրին, բայց չգիտեմ ինչի չկարողացա, չգիտեմ ինչ անտանելի բնավորություն է իմ մոտ, չեմ կարող ես։ Ես պետք է հասկանամ, որ դիմացինը կոմֆորտ է, նոր կարողանամ դիմացինին ինչ-որ բան առաջարկեմ։ Եթե զգում եմ կոմֆորտի մեջ չի, տենց էլի ֆուտբոլիստներ են եկել, որ զուտ տեսել եմ, որ իրանց լավ չեն զգում, ասես ճնշված են կողքի ֆանատներից ու ես ինչ-որ բան չեմ արել։ Բայց կարայի անեի։ Երևի են, որ մի քիչ չեմ ուզում ինձ գովամ, բայց իմ հետ էլ որ սենց շատ են ցանկանում նկարվել միջոցառումների ժամանակ, ես զգում եմ ոնց եմ սպառվում։ Ասենք նենց սենց վատ զգացում է իմ մոտ, ինձ թվում է մարդիկ կլինեն, որ կհասկանան ինչ է նշանակում սենց հնարավորությունը բաց թողնելը, բայց կա դեռ հնարավորություն։ Ես պայքարելու եմ։ Ժողովուրդ, ասենք գիշերվա ես իմ քանիսն ա ու չեմ կարող քնեմ։ Սենց բան չի եղել ընդհանրապես, որ ես ինչ-որ բան անելուց առաջ այսքան մտածեմ ու պետք է ես անեմ այդ ամեն ինչը, պետք է ես գնդակը պտտեմ Ռոնալդինոյի մատի, ձև չկա։ Ես որոշել եմ ու ձեզ խոսք եմ տվել ու պիտի անեմ։ Քիչ չեմ կարող քնեմ, այնքան եմ մտածում այդ թեմայով, բայց հուսով եմ լավ կլինի ամեն ինչ։ Մի կերպ մի քիչ քնեցի, ելնենք պատրաստվենք, որ գնանք միջոցառմանը։ Պատրաստվում ենք գնանք և անպայման Spin the World-ով հեսա հագնենք։ Պտտելու ենք այսօր աշխարհը։ Խոսք ես տալի։ Ձենհան։ Իհարկե պտտելու ենք, Հայկ։ Ջոգիկ։ Ստեղ են պտույտն ա, որ արել ենք Դավիթ Տրեզեգեի հետ։ Հեսա նկարով ցույց կտանք նաև Անելկայի հետ վիդեոն, Յուրի Ջորկաևի հետ վիդեոն, ֆրիսթայլը, ու հուսով եմ նաև դրան կմիանա Ռոնալդինյոն։ Օր երկրորդ, այսօր փորձելու ենք անենք անհնարինը։ Պետք է Ռոնալդինյոյին ես հայկական ֆրիսթայլը մեկը ցույց տամ։ Ինձ թվում է ես որ իր հետ ֆրիսթայլ անեմ, հաշվեք բոլորդ իր հետ արել եք։ Համ էլ գնդակը պտտենք մատին։ Տեսնենք այսօր ինչ կլինի, գնացինք։ Այդ գեղեցիկ մարզաշապիկներն էլ վերցրեցինք Արենա Սպորտից։ Ստեղ բացի այդ մարզաշապիկներից կան նաև այլ սպորտային հետաքրքիր աքսեսուարներ, գնդակներ, տարբեր լիգաների։ Hello guys, how are you? Here it is Smoothie with Hayk Freestyle. Այսօր իրար հետ ենք լինելու, ինքն էլ այսօր մեր աղբերը էլի շուտ է անելու իրա հետ, Ռոնալդինյոյի հետ, ես էլ փորձեմ ֆրիսթայլ անեմ։ Yes, I'm Brazilian. 10 րոպե ու գալիս է Ռոնալդինյոն։ Ձեր համար եմ անում ամեն ինչ։ Համ էլ հա, մենք 100,000 ենք հասել արդեն։ Այդ առիթով նաև խաղարկություն եմ անելու, եթե հնարավոր լինի Ռոնալդինյոյի ստորագրությամբ որևէ շապիկ կամ գնդակ։ Եթե չհասցնեմ, ուրիշ բան կխաղարկենք, գնդակ կլինի հաստատ։ Ոնց որ բաժանորդագրվեք։ Մենք էլ սպասենք Ռոնալդինյոյին։ Հեսա գնդակները ստեղ ա, ալետայինք են ստեղ, Fast TV-ից, ստեղ ա Ռոնալդուն շուտինգ անելու ու հետո դուրս ա գալու ստեղից, ես գնդակով մոտենալու եմ, ֆրիսթայլ ենք անելու։ Ու այդ հարցում էլի մեզ Ալետան կօգնի, չէ՞ Ալետա։ Ձեր անունը ո՞նց է։ Հա, մեկ է Տաթևը կօգնի։ եկավ։ Ռոնալդինյո։ Իսկ նա Ռոբերտո դե Ասիսն է, Ռոնալդինյոյի հարազատ եղբայրը, ով ձեզ բարևներ է ուղարկում։ Մի հատ ֆոտո։ Ոսկե մի գնդակ ուրա։ Հայկ, ուր ես։ Thank you, my love. Guys, ready to do the final show. Всё, merci բոլորին։ Ժողովուրդ, չեք պատկերացնում ես հիմա ինչ եմ զգում։ Ստորագրությունը, բայց ամենակարևորը, որ ես գնդակը պտտեցի Ռոնալդինյոյի մատին ու ֆրիսթայլ արեցի Ռոնալդինյոյի հետ։ Ռոնալդինյոյին զարմացրեցի։ Բա, տենց է հայկական ֆրիսթայլը։